Դուք երևի շատ եք լսել պատմություններ մարդկային ճակատագրերի մասին։ Պատմեմ մի պատմություն մարդկային ներքին աշխարհի մասին։ Աշխարհ, որը հեշտ չէ ներթափանցել։ Աշխարհ, որտեղ միշտ պատերազմ է, ինչպես եւ կյանքում։ Ինչպես տարբեր ժամանակներում ժամանակի մեծ մտածողները նշել են. Կյանքը բեմ է, մենք դերասան։ Մի օր մենք խաղում ենք կայացած գործարարի դեր, մի օր էլ կյանքից հոգնած, կյանքի դժվարություններից վախեցած ալկոհոլով մխիթարվող խճուկ անհաջողակի դեր։ Դերերը տարբեր են, սակայն անվախ խաղացանկը մենք չենք որոշում։ Մեր հերոսը միշտ չէ, որ հարբեցողությունից բուժվող դեր է խաղում։ Նա ուներ կին, երեխա, աշխատանք, ամեն ինչ երջանիկ լինելու համար։ Բայց երբ կորցնում ես բարեկեցիկ կյանքը, սիրած կնոջ վստահությունը ու ջերմությունը, երբ անկարող ես անգամ գրկել զավակից, սարսափում ես, սարսափում ես ինքը քեզանից։ Անկարողության զգացողությունը սպանում է ռացիոնալ դատելու ունակությունը, և կենդանական բնած դա վեր խոյանալով ստիպում է անհասկանալի քայլերի դիմել։ Բոլորը քեզ թվում են թշնամի, բոլորը թվում է, թե դժգոհում են քեզանից և փորձում են վնասել։
Ալո։ Հա, հայելի ես եմ։ Հա։ Երեխուց մի խոսա, դու երեխուն չես տնալու, ես երեխուն վերցել եմ տանեմ իմ հետ։ Հավ, քեզ ու մարդուտ մորցելու եմ։ Դու կարժանի չեք ապրեք էտ երեխու հետ, էտ երեխեն իմնա, տանելու եմ իմ հետ։ Սպանելու եմ արա ձեզի։ Հատբոր մի դու որ քո հետ խոսում եմ, մորցելու եմ սաղիտ։ Սպանելու եմ, հա։ Իրականում մենք զգայական էակներ ենք, ոչ թե մտավոր, և ընկալում ենք աշխարհը այնպես, ինչպես զգում ենք։ Եվ երբ մարդու եսի չգնահատվածության աստիճանը հասնում է իր գագաթնակետին, ընտրություն շատ չի մնում, հա։ Բայց այս աշխարհում երբեմն դա էլ չի ստացվում, և անհաջողությունների շարքին ավելանում է ևս մեկը։ Մեր հերոսը որոշում է մի անգամ ևս փորձել, վերադառնալ կյանք, վերադառնալ նոր տիպ հաղորդել։ Կյանքը ընձեռում է հնարավորություններ, պետք է ուղղակի նկատել։
Ես անընդհատ ուզում եմ ինձ սպանել, իսկ երբ հասնում է որոշիչ պահը, զգում եմ, որ շատ-շատ եմ ուզում ապրել. Ես երկուսիս եմ ուզում ապրել, ես միայն սխալը սուղել ուզում ապրել. Անկախ ամեն ինչից, սխալը մեր մոտեցումն է լինում կյանքի նկատմամբ։